gol, ուղարկում է Աշդեբի Եղյանը, Խառնաշփոթ, Հակոբյան արվածում է եւ գոլ! Վիկտոր Հակոբյան 1-0 դեմքը գոլ, ուղարկում է Աշդեբի Եղյանը, Խառնաշփոթ, Հակոբյան արվածում է եւ գոլ! Վիկտոր Հակոբյան 1-0 դեմքը Կարապետյան Հակոբյանը երկեր ցույց տվել հարականում է, բայց փոխանցում չկատարեց դեպի Բադալյանը, Սուսաննա Բադալյան եւ գրավիր դարպասը 2-0 դիսպետչերանի Կարապետյան կատարող իարկեսը Կարապետյան Հակոբյանը երկեր ցույց տվել հարականում է, բայց փոխանցում չկատարեց դեպի Բադալյանը, Սուսաննա Բադալյան եւ գրավիր դարպասը 2-0 դիսպետչը փոխարեն առաջարկել փոխանցում դեպի Աչեզը չկա խաղից դուրս վիճակ Կարապետյան եւ գոլ 3-0 եւ քնտրեն նույն տրանզիտ հաշտաբացա փոխարեն առաջարկել փոխանցում դեպի Աչեզը չկա խաղից դուրս վիճակ Կարապետյան եւ գոլ 3-0 եւ քնտրեն նույն տրանզիտ Վարկյաններով փոխանցում դեպի Անի Կարապետյանը եւ գնդակը դարձում է 4-0 Մերեսի փուլի շքեղ Վարկյաններով փոխանցում դեպի Անի Կարապետյանը եւ գնդակը դարձում է 4-0 Մերեսի փուլի շքեղ Կարապետյան արվածում է եւ հետրիկ 3-0 երրորդ գոլը ներողություն Անի Կարապետյանին Հաղթում ստանալ Իվան Կարապետյանն է գնդակով մտավ Տուգանյան հրապարակ Կարապետյան արվածում է եւ հետրիկ 3-0 երրորդ գոլը